Գավառ քաղաքում պաշտոնապես իր դռները բացեց Ռադաս Թաժ կինոթատրոնը։ Նախագծի հեղինակները նպատակ ունեն վերակենդանացնել քաղաքի կինոցուցադրության ավանդույթը, առաջարկելով ժամանակակից տեխնիկայով հագեցած ցուցադրությունների դահլիճ, հարմարավետ պայմաններ, բազմաժանր ֆիլմեր տարբեր տարիքային խմբերի համար։ Գաղափարը ծնվեց իմ մեջ, մտածելով, որ մեր մարզում չկա կինոթատրոն, շատ ենք էլի լսում, որ երեխեքին զբաղվելու տեղ էլ չկա, մտածեցինք, որ կինո լինի, համ երեխեքին զբաղվելու տեղ կլինի, համ ինչու՞ չէ, մեծահասակների համար էլ էլի լավ կլինի, ու բացեցինք Ռադա կինոթատրոնը։ Ակնկալիքներ ունենք, որ լավ կլինի, մարդիկ կգան, կտեսնեն, կզբաղվեն։ Մուլտֆիլմեր են լինելու, լինելու են տարբեր ժանրի կինոներ, նաև համագործակցելու ենք կինոպարկինգի հետ, որպեսզի կարողանանք ավելի լավ կինոներ ներկայացնել մեր տարածաշրջանում։ Ընթացքում նաև կարող է ունենանք տիկնիկային թատրոններ, լինելու է շատ մատչելի, որպեսզի կարողանան և մեծահասակները, և երեխաները այցելել այստեղ։ Անգամ հոգ ենք տարել այն մասին, որպեսզի թե փոքրիկները, թե մեծահասակները կարողանան իրենց փոքրիկ միջոցառումները կազմակերպել մեզ մոտ։ Լինելու են շատ համեղ թե խորտիկներ, թե հյութեր, նախատեսված բոլոր տարիքային անձանց համար։ Քանի որ նորույթ է մեր տարածաշրջանում, կցանկանանք, որ բոլորը գան, սիրով սպասում ենք։ Ռադաս Թարը միայն ժամանցի վայր չէ, այլ նաև հարթակ համայնքային կյանքն ակտիվացնելու, երիտասարդների մշակութային ծրագրերում ներգրավելու և ինչու՞ չէ նաև ընտանեկան հիշարժան պահերը հավերժացնելու համար։ Համապատասխան միջավայրը հնարավորություն է տալիս ոչ միայն կինոդիտումների, այլև հանդիպումներ, միջոցառումներ և տոնակատարություններ անցկացնելու։ Շատ կարևորում եմ կինոթատրոնի առկայությունը մեր համայնքում, քանզի նպաստում է համայնքային կյանքի զարգացմանը ու նաև լինելով երիտասարդության ոլորտի ներկայացուցիչ, շատ կարևոր է երիտասարդների զարգացման համար։ Ողջունում եմ նախաձեռնությունը ու կարծում եմ, որ մեր համայնքի բնակիչները շատ ակտիվ կգան և կօգտվեն այս ծառայություններից, քանի որ ոչ միայն կինո է, այլ նաև ընտանեկան սրճարան է ներսում։ Շնորհավորում եմ բոլորիս այս նախաձեռնության համար ու մաղթում եմ, որպեսզի անխափան աշխատանք ունենա կինոթատրոնը։ Շատ ուրախ եմ, որ մեր քաղաքում բացվել է գեղեցիկ կինոթատրոն, շատ մեծ հաճույքով կգանք և կդիտենք ժամանցային ու հետաքրքիր ֆիլմեր, նաև ուրախ եմ, որ բացվել է սրճարան, վստահ եմ, որ կմատուցեն շատ համեղ ուտելիքներ, նաև մեր ծննդյան արարողությունները այստեղ կանցկացնենք։ Նախագծի հեղինակները վստահեցնում են, որ ստեղծածով չեն սահմանափակվելու, շարունակելու են հանդես գալ նոր նախաձեռնություններով և անակնկալներով։